Ողջույն Armenia TV եթերում աշխարհի ամերով ծրագիրն է ես անհավանական Աֆրիկայում եմ եւ այսօր մասնակցում եմ հարսանեկան արարողության Խորհուրդ եմ տափոխել ալիքը լինելու է շատ հետաքրքիր Ես նվաճում եմ անհավանական Աֆրիկա։ Սկսում եմ բացահայտել անբացատրելի սարսափեցնող, բայց եւ անչափ հետաքրքիր Ուգանդա։ Այս ծրագրում միանգամից հայտնվելու եմ Աֆրիկյան հարսանիքում։ Գնում եք աղջկա մոտ, եկեք։ Որտեղ հարսի հայրիկի համաձայնությունը ստանալու համար փեսան պարտավոր է մի քանի գլուխ եղջերավոր անասուններ իրեն։ Դե իսկ հյուրերի միակ հյուրասիրությունը գարշահոտ գարեջուրն է։ Դե ինչ, ինձ բարի գալուստ Աֆրիկա։ Թռիչքս վստահել էի Քաթարավի ընկերությանը եւ սա լավագույն որոշումներիցս մեկն է։ Նախ շատ պրոֆեսիոնալ անձնակազմ, որը յուրահատուկ հոգատարությամբ եւ ուշադրությամբ է վերաբերվում յուրաքանչյուր ուղևորի։ Դե իսկ ինքնաթիռն էլ համալրված է ժամանակակից բոլոր լուծումներով։ Եվ այսպես ես մեկնում եմ Աֆրիկա, իսկ դա նշանակում է, ձեզ սպասում է հետաքրքիր եթերաշրջան, վայրի ցեղեր, կղզիներ, կենթանական աշխարհ, մի խոսքով այդ ամենը Armenia TV եթերում մոտակա շաբաթների ընթացքում։ Իսկ իմ ճանապարհորդությունը կազմակերպել եմ Քաթար ավիաընկերության ինքնաթիռներով, իսկ դա նշանակում է ժամանակակից ինքնաթիռներ, ապահով թռիչք և իհարկե հրաշալի սպասարկում։ Ուզում եմ տեղեկացնել, որ թռիչքի ընթացքում պետք է անպայման դիմակ կրել, ինչպես նաև յուրաքանչյուր ուղևորի այստեղ Քաթար ավիաընկերության ինքնաթիռում տալիս են հետևյալ պարագաները. դիմակ, ձեռնոցներ և իհարկե ալկոհոլ գել։ Եթե որպեսի թռիչքը լինի էլ ավելի հետաքրքիր, այստեղ յուրաքանչյուր ուղևոր ունի հնարավորություն օգտվելու փոքրիկ այսպիսի էկրաններից։ Եվ որ ամենակարևորն է, հատուկ տեսախցիկների միջոցով դու կարող ես հետևել ողջ թռիչքին տարբեր ինքնաթիռի անկյուններից։ Դոհայի միջազգային օդանավակայանում կարելի է առանձին էքսկուրսիաներ կազմակերպել, որովհետև այն աշխարհի ամենագեղեցիկ և հետաքրքիր տրանզիտային օդանավակայաններից մեկն է։ Ասես թանգարան լինի, որտեղ միշտ նայելու բան կգտնես։ Ես հիմա գտնվում եմ աշխարհի լավագույն օդանավակայաններից մեկում, Դոհայի օդանավակայանում, որտեղ ինչպես տեսնում եք շատ-շատ վայրեր կայցելելու, իսկ ես շատ սիրում եմ, ինչպես վստահ եմ նաև դուք, օդանավակայանում գնումներ կատարել։ Իսկ այդ հարցում իհարկե ինձ օգնության է գալիս American Express Gold Card-ը, որի միջոցով էլ կատարում եմ բոլոր վճարումները։ Այնպես որ այստեղ օդանավակայանում այս քարտը ևս իմ լավագույն ընկերն է։ Ցանկանում եք դառնալ American Express Gold Card-ի քարտատեր, ուստի այցելեք Ակբաբանկ կամ ուղղակի այցելեք Ակբաբանկի օֆիցիալ կայք և այն պատվիրեք առցանց։ Հասցրել ոտք դնել Աֆրիկա ու միանգամից հայտնվեցի մեծ խնջույքի կիզակետում։ Ցանկացած ցեղախումբ ճանաչելու համար պետք է նախ նրանց կենցաղին ծանոթանամ, հետո նիստուկացի։ Դե իսկ եթե յուրահատուկ հաջողակ ես, ապա բախտ կվիճակվի մասնակցել որևէ ծիսակարգի։ Ես վաղուց եմ ասել, որ շատ հաջողակ ճանապարհորդ եմ։ Հենց այսօր այստեղ մեծ հարսանիք է, իսկ հարսանիքը վստահեցնում եմ, բացահայտում է
այս թերախմբի բոլոր գաղտնիքները։ Ուգանդան առհասարակ ասես աշխարից կտրված մի անկյուն լինի, որտեղ գործում են միմիայն ջունգլիի կանոնները։ Ասածս առաջին հայացքից մի քիչ սարսափեցնող է, բայց եւ հասարակացի ամենակենտրոնում տեղակայված այս երկիրը հաստատ հավերժ կդաջվի ձեր հիշողության մեջ։ Աֆրիկան ապրում են յուրօրինակ ցեղախմբեր, որոնք ասես իրական չլինեն, բայց անկախ մեր կարծիքից նրանք ունեն սեփական պատմությունը։ Իրենց մշակած կարգ ու կանոնը, ավանդույթներն ու իրականությունը։ Նրանք քեզ հեշտ չեն թողնի իրենց աշխարհ, բայց եթե բախտ վիճակվի ու հայտնվես այստեղ, հաստատ շատ բաների այլ հայացքով կնայես։ Առհասարակ պետք է նշեմ, որ Աֆրիկայի բնակչության մեծ մասը հենց նման ցեղախմբերից է կազմված։ Ցեղերն ու ցեղախմբերը այստեղ շատ են, ու դրանք միևնույն ժամանակ եւ նման են, եւ շատ տարբեր։ Սիրելի ռուսադիտողներ, տեղի բնակիչներին ես նվիրեցի մի մեծ տեսականի բանդիվան կաթի կատնամթերքի, ինչպես նաև իհարկե պանդրի տեսականից։ Ուզում եմ նաև նշել ձեզ, որ բանդիվան կատ ընկերության արտադրանքը պատրաստված է միմիայն սեփական ֆերմայի կովերի կաթից, հենց դրա համար էլ միշտ դրանք այդքան թարմ են և շատ-շատ համեղ։ Ուզում եմ նաև նշել, որ մի շարք սուպերմարկետներում դուք կարող եք նախապես համտեսել այն ամենի, ինչ ուզում եք գնել և հետո գնել։ Բոլորին միանշանակ խորհուրդ եմ տալիս բանդիվան կատ ընկերության արտադրանքը։ Եվ այսպես հարսանեկան արարողություն այստեղ Ուգանդայում։ Այստեղ ուզում եմ նշել, վաղ առավոտյան ժամը 7-ն է և նման տրամադրությունը սկսված է։ Իմ կողքին է Տոմասը, ով ինձ կներկայացնի ինչ է այստեղ կատարում, որտեղ այնքան մարդ կա։ Շուրջ բոլորը երգում են, պարում են, սուլում են, նույնիսկ չեմ հասկանում ինչ է կատարվում։ Տոմաս, շնորհակալ եմ, որ համաձայնեցիր այսօր ներկայացնել ինձ ողջ հարսանեկան պրոցեսը, ինչ է այստեղ կատարվում, սկսենք։ Ինչի են պարում աղջիկները, ովքեր են այս մարդիկ, հարսի կողմից են թեփեսայի։ Ողջույն, ինչպես արդեն ասացիր, ես Թոմասն եմ։ Շատ ուրախ եմ, որ այստեղ ես։ Հիմա կպատմեմ քեզ ու հեռուստադիտողներին, թե ինչ է այստեղ կատարվում։ Սա աֆրիկյան ավանդական հարսանիք է։ Հարսանեկան խառնաշփոթը սկսվում է վաղ առավոտից, դեռ արևն էլ չի ծագել, իսկ մենք արդեն սկսել ենք։ Ու միանգամից ասեմ, որ մի քանի օր է տևում այս ամենը։ Մեր հարսանիքները շատ հետաքրքիր ավանդույթներ ունեն, որոնց մասին հերթով կպատմեմ։ Սկսեմ ամենակարևորից՝ կովերից։ Մեր հարսանեկան ավանդույթի անբաժան մասն են կազմում եղջերավոր կենդանիները, հիմնականում կովերը։ Ինչպես արդեն տեսար, հատուկ պարենք պարում դրա շուրջ ու հույս ունեմ, որ այդ պարի միջոցով կովը ցանկալի կդառնա հարսնացուի ընտանիքի համար։ Բանն այն է, որ եթե ընտանիքը չհավանի կենդանուն, որը որպես նվեր տանում է, կարող է իր աղջկան չտալ։ Հարսի ու փեսայի տարածքները տարբեր են։ Հիմա մենք փեսայի տարածքում ենք։ Տես, այստեղ գյուղի մեծերն են հավաքվում, երիտասարդներին մի շարք հմտություններ սովորեցնում։ Իրականում սա ևս շատ կարևոր խորհուրդ ունի։ Երբ տղան հավանում է որևէ աղջկա և պետք է արդեն ամուսնանա, հենց գյուղի մեծին ենք վստահում այդ լուրը աղջկա ընտանիքին հասցնելու կարևոր առաքելությունը։ Ու եթե գյուղի մեծը եկել է, նրան այլևս չեն մերժի։ Գյուղի մեծը նաև պետք է ասի, թե քանի կով է տղայի ընտանիքը պատրաստ տալ աղջկա ընտանիքին։ Արի այդ դեպքում մոտենանք այն կողմ, տեսենք ինչ մթնոլորտ է տիրում այն կողմում, որտեղ հավաքված են եւս հարազատները, եւ շարունակենք ծանոթությունը հարսանեկան արարողության հետ։ Միայն տեսեք, թե ինչքան մարդ է հավաքվել, ինչ լուրջ հայացքներով են քննում ու զննում կովերին։ Ի վերջո աղջիկ են տալիս, բայց չտեսնեն, թե ինչի հետ են փոխելու իրենց աղջկան։ Արդեն հաշտվել եմ, որ կարելի է հարսնացուին կովի հետ փոխանակել, բայց դե չեմ հասկանում խեղճ կենդանիների հանդեպ նման դաժան ու անտանելի վերաբերմունքի իմաստը։ Ես ինչ քրչոտ կիսատ պրատ կենթանի ես բերել, տար դրան աչքիցս հեռու, չքվեք այստեղից։ Ահա
Ահա տես, արդեն բոլոր այն կովերն են, որոնք այսպես ասած փոխանակման գործընթացին են մասնակցելու։ Նրանք բոլորը հավաքվում են ապրելու տարածքից դուրս, միախառնվում են եւ սկսում են արդեն ընտրել։ Մեր հարսի ընտանիքը չգիտես ինչու կմահաճյուկներ ունի, որ մեր կովերը չեն բավարարում։ Ա, պրոբլեմատիկ հարս ունենք եւ պրոբլեմատիկ հարսի ընտանիք։ Ինչ կով տանում ենք չեն հավանում։ Ասում են ոչ սա մեծ է, սա փոքր է, բերեք ուրիշին։ Հիմա խեղճ տղայի հարազատները ընտրում են ինչ կով այս կողմից ընտրեն, որպեսզի այսպես գող լինի հարսի կողմի ընտանիքը։ Ավանդական պարեր, գույնս գույն հագուս, ակտիվ կանչեր, այս ամենը հարսանիքի անբաժանելի մասն է կազմում։ Երկում պարում են ու այդ կերպ ազդարարում փեսացուի ու նրա ընտանիքի գալստյան արարողությունը։ Օ, տես, ահա փեսան է գալիս արդեն։ Ահա եւ սիրելի հերոսադիտողներ, ուր է շտապում, շտապում է բարև, շնորհավորում եմ նախ։ Բարև, դե շտապում եմ ամուսնանալու։ Ինչ կով ենք նվիրում, ինձ ասա, որ կովին ենք նվիրում, որ հարսի ընտանիքը ասի այո։ Պետք է ընտրենք ամենալավ ու գեղեցիկ կովին, որն էլ իհարկե համ շատ կատնատու կլինի, համ մսատու, հենց դրանից է կախված, աղջիկ կտանից թե ոչ։ Հիմա ինձ համար եւս շատ կարեւոր է, որպեսզի այսպես լավ կով ընտրենք, որովհետեւ եթե աղջիկը ասի ոչ, հարսանեկան արարողությունը կավարտվի։ Գիտես, կովեր փոխանակելու եւ նվիրելու արարողությունը շատ հին է, այդպես էլ դեռ անհիշելի ժամանակներից։ Միշտ աղջիկն ու տղան ամուսնացել են միայն կովերի փոխանակման կարևոր գործընթացից հետո։ Միակ բանը, որ փոխվել է, այն է, որ այն ժամանակ 100 գլուխ կով էին տալիս, իսկ հիմա 5 կամ 10 լրիվ բավական է։ Բայց հիմա եւս այս ամեն ինչը կարող են տարիներով ձգձգվել։ Առաջարկում եմ մենք անցնենք այն կողմ, որտեղ արդեն հարսի բարեկամներն են, շնորհակալ եմ։ Արի միասին գնանք, խոսենք, խնդրում եմ, այսպես միշտ օրվա վերջ ինչ կով տանենք, հաստատ չեն հավանելու։ Դե ասա, շատ վատ հալից ընկած կովեր են բերում, մենք ո՞նց համաձայնենք ու ընդունենք։ Այ քեզ հարսություն։ Հենա, բերեցին եւս մի կով։ Դե խոսքը մեր մեջ իսկապես այդքան էլ լավ կենթանիներ չեն առաջարկում, դրա համար էլ ձգձգվում է։ Դե տես, ինչ կով է, որ սրա համար աղջիկ տանք, դու սենց կով կուզեիր նվեր ստանալ։ Ինչ եք ասում։ Մի եկստեղ մի երկու բան հարցնեմ քեզ, օրինակ դու ես կովին, որ տանեիր, քեզ աղջիկ կտային։ Իմ երկրում կով չեն տանում աղջիկ ուզելիս։ Այ քեզ բան, ես ինչ ասացիր։ Լավ, արի ես մի հատ հասկանամ այնտեղ ինչ է կատարվում, հետո ես քեզ խոստանում եմ անպայման պատմել ինչ է կատարվում իմ երկրում, երբ պետք է տեղի ունենա հարսանեկան արարողություն։ Այս աղմուկից և այս շոկից ինձ կարող է փրկել միմյային ռեյրը։ Պետք է ասեմ, որ որոշակի բաներ իհարկե փոխվել են հին ժամանակվա ավանդույթներից։ Տես, օրինակ, հիմա ընտանիքները կարող են իրար հետ պայմանավորվել եւ կովի փոխարեն ոչխար կամ այծ կիսել։ Խիստ կանոններ չկան։ Իսկ ասես, որտեղ է հարսնացուն։ Հարսը հիմա ներսում է, սպասում է, նա դեռ չպետք է դուրս գա, մոտ 10 ժամ նա կնստի իր տանը, հետո արդեն, երբ փոխանակումն ավարտվի, նրան դուրս կբերեն։ Բերեցին, սիրելի հեռուստադիտողներ, բերեցին, նայեք ինչ լավնա, այն մեկին չենք ուզում, բայց ինչ է կատարվում։
երբ քեզ պատմում են այն մասին, որ հարսանիքի ամենակարևոր կետերից մեկը կովին ընդունել, չընդունելն է, չես հավատում։ Կովերին Փեսայի տարածքից հարսի տարածք վերելը տևում է ժամեր։ Հետո ուսումնասիրում են կենթանիներին, իսկ դրանից հետո էլ քննարկում։ Չեմ թողնելու մտնի ներս։ Էս ինչ քրչոտ կենթանի ես բերել։ Ուզում ես ինձ խաբես, թույլ չեմ տա սա ներս մտնի ու դու համարեք, որ փոխանակումն արել ենք։ Գնա ուրիշ կենթանի բեր։ Սա լավը չէ։ Դուք պետք է տեսնեիք ռոպեներ առաջ տեղի բնակիչների երջանկությունը, երբ ես մեծ տեսականի պահածոների ռակմակին նվիրեցի իրենց։ Սիրելի հեռուստադիտողներ, սիրելի կանայք, ձեզ ևս խորհուրդ եմ տալիս անպայման գնել և համտեսել ռակմակ ընկերության պահածոների մեծ տեսականին, որոնք շատ համեղ են։ Ինձ մոտ մնացին այս երկուսը, որոնք ես ռոպեներ հետո ևս իհարկե կնվիրեմ տեղի բնակիչներին և վստահ եմ, որ նման համեղ պահածոն նրանք երբևիցե ուղղակի չեն համտեսել։ Բոլորին միանշանակ խորհուրդ եմ տալիս ռակմակ ընկերության պահածոները։ Ընտանիքը չեն հավանել, ես ուղղակի չգիտեմ ինչա լինելու։ Թոմասը հնարավորին մանրամասն պատմեց կովերի հետ կապված ավանդույթը, բայց ես ուզում եմ մի կարևոր առանձնահատկություն նշել։ Ինչ որ ընդհանուր բան կա մեր ու նրանց հարսանեկան արարողակարգերի մեջ։ Մենք իհարկե հարսին տուն բերելու համար կենթանիներ չենք առաջարկում նրա ընտանիքին, բայց եւ մենք էլ երկու պարով ենք գնում աղջիկ բերելու։ Ինչպես տեսնում եք, նույնն էլ անում են նրանք։ Մենք զուռնատը հոլ ենք հնչեցնում, նրանք իրենց փայտերով պարն են պարում ու տարօրինակ երգեր են երգում։ Մենք բազմաթիվ նվերներ ենք կապում տանում ու պարացնում, իսկ նրանք էլ իրենց կենթանիներին են փոխանակում։ Ու կա ընդհանուր մի տրամադրություն, որ շատ նման է մեր հարսանիքների ակտիվ, բարձր կչկչոց, տաշի տուշիներ, ձայներ, գունավոր հագուստ ու քեֆ ուրախություն։ Բայց դե կան նաև տարբերություններ, որոնք ապշեցուցիչ են ու որոնց մասին կպատմեմ շուտով։ Օրինակ, կմտածեիք, որ հարսն ու թեսան տարիներ շարունակ կարող են երեխաներ ունենալ, բայց չամուսնանալ այնքան ժամանակ, քանի դեռ աղջկա ընտանիքը չի հավանել Փեսայի ընտանիքի բերած կովին։ Գիտես, առաջարկում եմ հիմա մտնենք ներս, մի հատ հարսին տեսենք, էլի, մի հատ հասկանամ այսքան բան իր համար կատարվում է, ինչ է անում հենց հիմա նա այնտեղ տանը նստած, անցնենք ներս։ Տես, հարսնացուն այստեղ իր համար նստած է, սպասում է, թե ինչ տեղի կունենա, երբ վերջապես իր ընտանիքը կընդունի կովին։ Մի բան ասեմ, զարմանաս, այս աղջիկն արդեն երեխաներ ունի, բայց միևնույնն է, չի ապրում իր ամուսնու հետ, որովհետև իր ընտանիքը չի ընդունում կենթանիներին։ Իդեպ, աղջիկը ոչ մի դեպքում չպետք է մասնակցի փոխանակման այս արարողակարգին։ Ու նաև նրան չպետք է Փեսայի ընտանիքից որևէ մեկը տեսնի, մինչև Փեսայի գալը։ Դե ինչ, կարծես թե ամեն ինչ բարեհաջող անցավ։ Հիմա էլ զուգված, զարդարված հյուրերը ճանապարհ ընկան դեպի հարսի տուն։ Ես թե տարիներ անց բազմաթիվ երեխաներ ունենալուց հետո վերջապես մեր հարսն ու Փեսան, ինչպես մենք ենք ասում, կհասնեն մուրազին, կամուսնանան ու կապրեն միասին։
Աֆրիկա իսկապես գույների, կոնտրաստների, վառ պատկերների մայրցամաք է։ Այստեղ ամեն բան հետաքրքիր կինոնկար է հիշեցնում, բայց դե այս ամենն իրական է, ու ես իմ սեփական աչքերով եմ տեսնում։ Դե դուք էլ փորձեք էկրանից վայելել այս էքզոտիկ իրականությունը։ Այստեղ հավաքված են հարսի ընտանիքի կին ներկայացուցիչները։ Նրանք խստորեն հետևում են, որ աղջիկը հանկարծ չգնա միանա փոխանակում կատարողներին։ Այստեղ հավաքվում են կանայք, զրուցում են, հիշում են հարսնացուի կյանքի հետաքրքիր մանրամասները, լավ ժամանակ են անցկացնում։ Սա մեր հարսնացուն է։ Սա էլ նրանց երեխաներն են։ Արդեն 5 երեխա ունի։ Լսիր, ի դեպ կանանց չի թույլատրվում շատ խոսել, բայց ես խնդրեցի, որ քեզ որպես հյուրի թույլ տան։ Օ, յա։ Ահա, այսա արդեն նորություն էր, այսա ամբողջությամբ ծրագիրը փոխվեց, ողջույն, շնորհավորում եմ, ձերքս մի կոտրեք մենակ, ահա, շատ լավ, շնորհավորում եմ, մաղթում ամենալավն ու բարին, ես հուսով եմ ի վերջո կկարողանանք համոզել ձեր ընտանիքի անդամներին, որպիսի ձեզ հարց տանենք մեր գյուղ, սիրելի հեռուստադիտողներ, իհարկե, շատ հետաքրքիր է այս պահին գտնվել այստեղ այս հարսանեկան արարողության ընթացքում, առհասարակ մեր ճանապարհությունների ընթացքում մենք միշտ ցանկանում ենք, որպեսզի նման արարողություններ նկարանենք, ցուցադրենք ձեզ, որպեսզի ձեզ եւս լինի հետաքրքիր։ Ես, քանի որ գլուխս արդեն պտտվում է այն ամենից, ինչ այստեղ կատարվում է, ուզում եմ մի կողմ գնալ, մի պահ սուրճ վայելեմ, հանգստանամ, հետո գամ միանամ այս աղմուկին ու նորից սկսենք վազել հարսի կողմից պեսայի կողմից հարսի կողմ, հարսնել իր համար այսպես հանգիստ, նստած, սպասում է, երբ է ի վերջո վճարում ամբողջությամբ կատարվելու։ Մի բան էլ ասեմ ու գնա։ Տես, կարևորն այն է, որ քո ասած վճարումն անպայման հենց այսօր պետք է արվի։ Միայն այդ դեպքում թույլ կտամ, որ հարսանիքը վաղը տեղի ունենա։ Չի բացառվում, որ այսքան քաշքշուկից հետո արդյունքում համաձայնության չգան ու ոչ մի հարսանիք էլ չլինի։ Փեսայի կողմը պետք է ամեն ինչ անի, որ հարսի կողմին համոզի իր բարի նպատակները, թե չէ ամեն բան կորած է։ Այստեղ պատրաստում են բոլոր հյուրերին, արդեն հյուրասիրել տեղի գարեջուրը, ես իհարկե կվայելեմ բուչինոն, այսինքն կապուչինոն Ռոյալ Արմենիայի, և իհարկե կհանգստանամ։ Կասես, հիմա եկան այս կողմ ու այս կողմում են սկսում պարել, ինչու։ Դե սա էլ է արարողության մի մասը, պետք է բարձր տրամադրություն պահպանել, պարերով եկանք Փեսայի տնից հասանք այստեղ, հիմա երբ գործարքն էլ արվի վերջանա, էլ ավելի ուրախ տրամադրություն կտիրի։ Ահա, իսկ ասես, ով է հյուրասիրում գարեջուրը բոլորին, որտեղ այստեղ 100, նույնիսկ 200 մարդ կա, տղայի կողմն է հյուրասիրում, թե աղջկա։ Սովորաբար գարեջուրը աղջկա կողմն է պատրաստում, բոլոր նրանց համար, ովքեր այստեղ են, բայց սա չի նշանակում, որ տղայի տանը գարեջուր չկա, նրանք էլ իրենց հյուրերի համար են պատրաստում մեծ քանակությամբ գարեջուր։ Հիմա գնանք, դու ինքդ կհամոզվես, բայց մի անգամից ասեմ, որ բոլորը նույն տարայից են խմելու։ Ահա, շատ լավ, գիտեք, սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ նշել, քանի որ ես ունեմ հրաշալի գործընկերներ, ուստի թե աղջկա կողմի համար և թե տղայի կողմի համար ես ունեմ նվերներ, որոնք րոպեներ հետո կհանձնեմ արդեն նրանց։ Իմ հիմնական թեման աֆրիկյան հարսանիքն է, բայց շատ եմ ուզում մի քանի բան ասել նաև աֆրիկյան ցեղերի այս յուրօրինակ պարերի մասին։ Երևի դուք եք եղել աֆրիկյան պարերում միշտ թմբուկներ փնտրում։ Արի ու տես, որ կան ցեղեր, որոնք աֆրիկյան թմբուկներ երբեք չեն օգտագործում։ Ի
տարբերություն հայկական ճոխ սեղաններով հարսանիքների, այստեղ Ուգանդայում սեղան ու ուտելիք առհասարակ չեք տեսնի։ Մի քանի օր տևող հարսանիքի միակ հյուրասիրությունը գարշահոտ ու անտանելի տեսք ունեցող գարեջուրն է։ Այս ըմպելիքը գարեջուր անվանել չեմ ուզում, բայց դե ինչ արած, ամեն դեպքում սա էլ վայրի այս ցեղի հերթական անբացատրելի ավանդույթն է։ Հիմա փորձենք պարզել, թե ինչու են տղամարդիկ ու կանայք առանձին հավաքվում, ինչու են հետո բոլորով նույն դույլից խմում ու առհասարակ ինչպես կարելի է նման տեսքով ինչ-որ մի բան խմել։ Ինչու են գալիս ու այսպես հենց խմում, ինչի բաժակների մեջ չեն լցնում և բաժանում հյուրերին։ Սա հենց այն էր, ինչի մասին ասում էի։ Գիտեմ, որ քեզ համար տարօրինակ ու մի քիչ էլ վայրի տեսարան է, բայց սա կարևոր խորհուրդ ունի, որ եթե բաժանեն բաժակներով, դա չի լինի մեկ ընդհանուր միասնական երևույթ։ Իսկ երբ արդեն խմում ու կանայք վերջացնում են, ես տեսնում եմ միայն կանայք են այստեղ, տղամարդիկ չեն խմում, հետո վտանգավոր չի դառնում, ագրեսիվ չեն դառնում, այսինքն նորմալ մթնոլորտով շարունակվում է օրը, թե ոչ։ Այո, հետո էլ տղամարդիկ կխմեն էլի նույն ձևով, բայց ինչ վերաբերում է ագրեսիվ դառնալուն, հարցը դրան չի հասնում։ Նախ այստեղ ալկոհոլը շատ քիչ է ու հետո ամեն բան այնպես է արված, որ ուղղակի լավ տրամադրություն ունենա։ Ոչ մեկն այնքան չի խմում, որ իրեն ավելորդություններ թույլ տա։ Հաշվի առեք, որ ի վերջո նրանք բոլորն իրար հետ են ապրում։ Տեսեք, այս կողմ ևս ավելացնում են, որպեսզի կանայք մեծ ընտրություն ունենան, որտեղից ցանկանան վայելեն գարեջուրը, իհարկե գարեջուրը սարսափելի տեսք ունի, այն ինստուման նույնիսկ այդքան էլ մաքուր չի, և հոտն էլ իհարկե հաճելի չի, բայց քանի որ ես փորձ ունեմ ճանապարհորդելու աֆրիկյան մի շարք երկրներում, սա ինձ ծանոթ է, և Եթովպիայում ճանապարհության ընթացքում ևս ներկա եմ գտնվել ու տեսել եմ ինչպես են կանայք ու տղամարդիկ հենց նման գարեջուր խմում, որը իրենք իդեպ շատ-շատ սիրում են ու խմում են հենց տոնական օրերին։ Գարեջուրը պատրաստվում է հենց այստեղ, գյուղում։ Սովորաբար դույլերի մեջ լցնում է հենց այն մարդը, ով այն պատրաստել է, որ բոլորն իմանան, թե ում են գովելու կամ ումից են դժգոհելու, եթե չհավանեն։ Նա լցնում է այսպես մի քանի դույլի մեջ, բոլորը հետևում են այդ գործընթացին, դե մնացածն էլ արդեն տեսար, հերթով գալիս խմում ու գնում են։ Ես այս պահին Ուգանդայում եմ և բնականաբար մասնակցում եմ հարսանեկան արարողության։ Միայնակ գալ այստեղ ես իհարկե չէի կարող, հարկավոր էր տեղում գնել որևէ մի կազմակերպությունից այս օրը, այսինքն ներկայությունը այստեղ հարսանեկան արարողության ընթացքում, իսկ ես այն պատվիրել եմ իհարկե առցանց և վճարումը կատարել եմ American Express Gold քարտի միջոցով, քանի որ ես այս քարտի քարտատերեմ։ Ինչ է խորհուրդ եմ տալիս ձեզ, սիրելի հեռուստատիտողներ, առցանց, թե հենց տեղում վճարումները կատարեք միմիայն American Express Gold քարտի միջոցով, բոլոր մանրամասներին ծանոթանալու համար անպայման դիմեք Ագբա Բանկ։ Արդեն ասացի, որ մի ամբողջ գյուղ է, որտեղ բոլորն իրար ճանաչում են, հրավիրել չկա, նրանք բոլորը միասին են ապրում, իսում են ամեն ինչ, ուրախության ժամանակ միասին են, տխրության ժամանակ էլ միասին, ու ինչպես արդեն ասացի, գարեջուրը մեկ ընդհանուր դույլից խմելն էլ հենց դրանով է պայմանավորված, նրանք բոլոր հնարավոր ձևերով նշում են, որ իրենք բոլորը հավասար են ու միասնական, սա շատ կարևոր է այս ցեղախմբի համար։ Ոչ, կերակուր չկա, միայն գարեջուր է, այլ բաներ չեն խառնում, հենց ավանդական ըմպելիքն է, նրանք դրան են սովոր և կարիք չունեն խառնելու իրար։ Գիտեք, այստեղ այնքան անտանելի հոտ, ավելավա ես դուրս գամ, դուք կարծում եմ հետևեցիք ինչ է կատարվում այստեղ, ավելին մնալ ուղակի իմաստ չունի։
գարեջուրը խմում են, հարբում, տրամադրությունն էլ ավելի բարձրացնում ու այսպես անընդհատ երգում, ծափահարում ու գովերգում հարսիկին։ Իսկ հարսն էլ նստած սպասում է, թե երբ վերջապես կավարտվի անվերջ ձգձգվող առևտուրը ու տարիներ անց նա իր բազմաթիվ երեխաներով կգնա փեսայի տուն։ Սիրելի հեռուստատեսի տողներ, ես Տանզանիայում եմ, Քիլի վիլայում, որտեղ կարող եք նաև ձեր հանգիստը վայելել դուք, երբ ցանկանաք, երբ լինեք այստեղ Կիլիմանջարո քաղաքում։ Ես ինքս այս գիշեր անց եմ կացրել հենց այս հրաշալի վայրում և այսօր առավոտից սկսում եմ պատրաստել ձեզ համար աղցան։ Անկեղծ եթե լինեմ, նույնիսկ չգիտեմ ինչ աղցան ենք այսօր պատրաստելու իմ ընկերոջ հետ, որին իհարկե շնորհակալ եմ, ով համաձայնել է այս ամենը կազմակերպել ձեզ համար։ Այնպես որ սիրելի կանեք, պատրաստեք թուղթ, գրիչ և սկսում ենք պատրաստել։ Նախ ասա, ինչ ենք պատրաստելու այսօր, ինչ աղցան է սա։ Դու էկզոտիկ Աֆրիկայում ես, հետևաբար շատ համեղ արևադարձային վիտամիններով հարուստ աղցան ենք ուտելու։ Եվ այսպես, սկզբի համար թվարկեմ, թե ինչ ունենք։ Մանգո, ավոկադո, հազար, լոլիկ և վարունգ։ Սրանք բոլոր այն բաղադրիչներն են, որոնցով մեր հյուրանոցի ամենահայտնի թարմ աղցանն ենք պատրաստելու։ Շատ լավ, արի սկսենք պատրաստելը։ Դե, սկսեցինք։ Գիտես, այս եթերաշրջանի ընթացքում ես նկարանում եմ Ուգանդան և Տանզանիան։ Ինչ ես կարծում, երկու երկրների խոհանոցները մոտ են իրար, թե ոչ։ Չնայած որ նույն տարածաշրջանում ենք, միևնույն մայրցամաքի երկու երկրների մասին ես խոսում, բայց մեր խոհանոցներն իսկապես տարբերվում են։ Այստեղ Տանզանիայում ամենաշատը կարևորում ենք թարմ բանջարեղենն ու մրգերը։ Սիրում ենք ամեն բան թարմ ու վիտամինային մատուցել։ Այստեղ Կիլիմանջարոյում իհարկե զբոսաշրջիկները կանգ են առնում ընդամենը 1 կամ 2 գիշերով, որովհետև հիմնական հանգիստը անց են կացնում Զանզիբարում և հետո գալիս են այստեղ թռիչքով, որպեսզի տեսնեն ամենահետաքրքիր էքսկուրսիաները, որոնք ես եւս իմ ճանապարհության ընթացքում իհարկե տեսնելու եմ։ Գիտես, միշտ դու կտրատում ես, ես առաջարկում եմ եւ ուզում եմ քեզ հյուրասիրել Բանդիվան կատ ընկերության ապխտածուլու գունին, պանիրը, որը խորհուրդ եմ տալիս նաեւ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, չնայած վստահ եմ ձեզանից շատ շատերը այն իհարկե սիրում են համտեսել տանը։ Օ, շատ համեղ է։ Համեղ է, չէ՞։ Սա ծխեցված պանիր է, հա? Այո, իսկապես Բանդիվան կատ ընկերության կատնամթերքը և պանրի տեսականին շատ-շատ համեղ է։ Գիտեք ինչու, որտև պատրաստված է սեփական ֆերմայի կովերի կաթից, դրա համար էլ դրանք միշտ շատ թարմ են և համեղ։ Շարունակում ենք կտրատել այս պայն լոլիկը, այստեղ արդեն կտրատած բանջարեղենն է։ Լոլիկ ավելացրեցին ևս։ Կտրատում ենք իմ սիրելի մանգոն։ Ընդհանրապես, երբ ինձ հարցնում են, Վարդան, ինչ գնումներ ես կատարում այն երկրներից, որտեղ այցելում ես, միանշանակ նշում եմ, ես այլևս հուշանվերներ գնել չեմ սիրում, սիրում եմ վերջին օրը գնել շատ-շատ մրգեր, որոնք մեզ մոտ չկան կամ վաճառում են շատ թանկ, կամ միգուցե այդքան էլ թարմ չեն, գնել այդ մրգերը և ինձ հետ տանել Հայաստան, որպեսզի մի քանիորդ այդ մթնոլորտը տվյալ երկրի լինի նաև մեր տանը։ Ահա, մանգոն կտրատում ենք։ Այո, տես ինչ ուտեղ մանգո է։ Ընդհանրապես ես նկատել եմ, որ Աֆրիկայում բոլոր աղցաններում մրգերը անպակաս են։ Դու ճիշտ ես, մրգեր շատ ունենք մեր աղցաններում, որովհետև Տանզանիայում միշտ թարմ մրգեր կան, կլոր տարին մրգի պակաս չունենք, դրանք հյութեղ են, համեղ ու սննդարար, այդ դեպքում ինչու չօգտվել ու ամեն աղցանում չօգտագործել միրգ, մանավանդ որ դրանք միայն ավելի համեղ են դարձնում ցանկացած ուտեստ։ Մենք սիրում ենք թարմ ու համեղ ուտեստներ։ Դե երջանիկ մարդիկ են այստեղ ապրում, որտեվ տարին 12 ամիս ամառ է, տաք եղանակ է, շոգ է, մրգերը իհարկե թարմ միշտ կան և առավոտյան նախաճաշը նրանք սկսում են ևս միմիայն մրգերով։ Ահա, մանգոն ավելացրեցինք։ Այ հիմա արդեն սկսելու ենք համեմել, որովհետև թեև մրգերն ու բանջարեղենները շատ համեղ են, բայց առանց համեմունքի չի լինի։ Ահ, սև պղպեղ։ Շատ լավ, դե իհարկե օգտագործելու ենք Royal Armenia-ի
սև հատիկավոր պղպեղը, իդեպ այն ես կնվիրեմ քեզ, եւ այսօր օրվա ընթացքում ինչ կերակուրել որ պատրաստես, պատրաստիր հենց այս սև պղպեղով։ Իհարկե ունեմ նաեւ այս սարքը, որի միջոցով էլ այս հատիկավոր պղպեղը հենց հիմա կաղամ։ Գիտես, Royal Armenia-ի սև պղպեղը ես վստահ եմ մեր բոլոր հեռուստադիտող կանանց անբաժան մասնիկն է խոհանոցում։ Սա ավելացրեցինք, խառնում ենք։ Գիտես, քանի որ ես մանգո շատ եմ սիրում, ես կարծում եմ քիչ էր աղցանում, առաջարկում եմ մի քիչ եւս կտրատենք ու ավելացնենք այս աղցանին մանգոն։ Ահա, կտրատենք։ Ոնց եմ սիրում մանգո, թար մանգո, մանգոն շատ սիրում եմ ուտել Թայլանդում, որտեղ այդտեղ շատ-շատ եւս համեղ է, Շրի Լանկայում եւ իհարկե շատ-շատ մատչելի։ Ահա, մտածեցի, որ քո բերած տոմատի մածուկն էլ լցնենք մեր աղցանի վրա։ Այն հաստատ էլ ավելի յուրահատուկ համ կհաղորդի աղցանին։ Դե ռակմակ ընկերության տոմատի մածուկն ենք օգտագործելու։ Ահա այն, իդեպ խանութերում վաճառվում են եւ այս չափի տոմատի մածուկները եւ ավելի մեծ տարաներով, այնպես որ ընտրությունը մեծ է, սիրելի կանայք, ավելացրու, որպեսզի համեղ լինի։ Տեսա, դարձավ Տանզանիա հայկական աղցան։ Ահա։ Առաջարկում եմ, որ սպիտակ պղպեղ էլ ավելացնենք։ Այն իհարկե շատ չենք լցնի, որ շատ գծու չստացվի։ Բայց վստահեցնում եմ, որ այս համն արժե ավելացնել։ Ահա, արի մի քիչ էլ Royal Armenia-ի պղպեղ ավելացնենք։ Ահա, խառնում ենք լավ։ Հիմա մի հատ էլ մի լավ խառնենք, որ բոլոր բաղադրիչները միախառնվեն։ Բացի դա, թարմությունը զգաս եւ տեսնես, թե ինչ գեղեցիկ գույներ են։ Մի քիչ էլ խառնենք եւ վերջ։ Ահա եւ վերջ, հա, կարծես թե շատ արագ պատրաստեցինք աղցանը, որը կարող եք պատրաստել նաեւ դուք, սիրելի կանայք։ Ես կարծում եմ հնարավոր է Հայաստանում այսօր մանգո գտնել, ուղղակի տեսեք, որպեսզի այն բավական հասած լինի, որպեսզի այդ քաղցրությունը հաղորդի աղցանին։ Այս աղցանը մեր ամենահայտնի աղցաններից է։ Այն թեթև է, համեղ, մատչելի եւ արագ պատրաստվող։ Ուտում ենք նախաճաշին, ճաշին եւ ընթրիքին։ Կուզես հացով կեր, կուզես մսի հետ համադրիր, ամեն ինչի հետ համ հունչը։ Շատ լավ։ Դե սիրելի հեռուստադիտողներ, ահա եւ այն աղցանը, որը պատրաստեցինք։ Շնորհակալ եմ քեզ։ Դե կրկնիր։ Կարիբուսանա։ Կարիբուսանա։ Սանտեսանա։ Սանտեսանա։ Սիրելի հեռուստադիտողներ, իմ գործընկերն է ռեր շշալցված հանքային եւ աղբյուրի ջուրը, այն եզակի է իր որակով եւ իհարկե դիզայնով։ Ջրերը բնական են ու չեն ենթարկվում արհեստական ֆիլտրման ու վերամշակման։ Ակնալերից բխող ռեր աղբյուրի ջուրը լրացնում է օրգանիզմի ջրի պահանջը լավ բալանսավորված հանքայնացման շնորհիվ։ Այսօր այսքանը սիրելի հեռուստադիտողներ, շատ հետաքրքիր էր իհարկե, գրեք ինձ անպայման ձեր կարծիքները իմ Facebook-յան, Instagram-յան, TikTok-յան եւ YouTube-յան էջում։ Անպայման մենք կհանդիպենք Armenia TV-ի եթերում։ Առայժմ։Հաջորդ ծրագրում ես այցելելու եմ աշխարի ամենատգեղ մարդու եւ բացահայտելու եմ նրա կյանքը առօրյան ու անգամ նրա հետ միասին աֆրիկյան փողոցային սնունդ եմ համտեսելու։ Ամենատգեղ մարդն է աշխարում, ոչ միայն փաստերով, այլև դիտխոսով։ Ի վերջո նա մասնակցել եւ հաղթել է աշխարի ամենասարսափելի մարդ մրցույթում։ Իսկ հետո էլ Ուգանդայի լավագույն հյուրանոցում հատուկ ինձ համար տեղի ամենահամեղ ուտեստը պատրաստելու է տեղի խոհարարը։